Բարև բոլորին։ Այս տեսանյութում ապրիլի 9-ի լավագույն եւ բարենպաստ ժամերն են եւ գույները։ Բոլոր կենթանակերպի նշանների համար։ Խոյեր։ Հայեք կարմիր որևիցե մի բան հաջողություն գրավելու համար։ Եվ ձեր հաջողակ ժամը երեկոյան 19:00-ից մինչեւ 20:00-ն է։ Ցուլեր։ Ձեր հաջողակ գույնը նարնջագույնի բաց երանգն է։ Իսկ ժամը 16-ից մինչև 17:30 ռոպեն կարող եք կարևոր գործեր կատարել։ Եկվորյակներ։ Ձեր հաջողակ գույնը դա կանաչն է, իսկ ժամը 11-ից մինչև 12:00-ն։ Խեցգետիններ։ Հագեք փիրուզագույն հանգստության զգացում ստեղծելու համար։ Եվ ձեր կարևոր ժամը 15:00-ից մինչև 16:00-ն է։ Արյուսներ։ Ձեզ համար կարևոր երանգը դա շագանակագույնն է։ Իսկ որվա ամենաարդյունավետ ժամանակը սպասվում է 14:40 ռոպեից մինչև 16:00։ Կույսեր, ձեր կարևոր գույնը դա շագանակագույնն է այսօր, իսկ ժամը 16:00-ից մինչև 18:00 կարող եք կարևոր գործեր կատարել այս ժամին։ Կշարքներ, դուք պետք է փորձեք կատարել ձեր հիմնական առաջադրանքները ժամը 17:00-ից մինչև 19:30 ռոպեն։ Փորձեք այսօր վարդագույն ցանկացած հագուստ կրել հաջողություն գրավելու համար։ Կարիճներ։ Կապույտ գույն կրելը կօգնի պահպանել խաղաղությունը ողջ օրվա ընթացքում։ Առավոտյան 10-ից մինչև 12:00 իդեալական է որոշ փոփոխություններ կատարելու համար։ Աղեղնավորներ։ Ձեր հաջողակ գույնը դա նեֆրիտի կանաչն է և կարևոր գործերը կատարեք առավոտյան 11-ից մինչև 12:30 ռոպեն։ Այդ եղջյուրներ, դեղինը այսօրվա բախտավոր գույնն է, և 17:00-ից մինչև 18:00 ընկած ժամանակահատվածը ձեզ համար օրվա ամենահաջող ժամն է։ Ջրհոսներ, այսօր ձեզ համար կարևոր գույն և ժամ գոյություն չունի, կարող եք կրել այն ինչ ցանկանում եք և կատարել ձեր ցանկացած գործ որ ժամին որ ցանկանում եք։ Ձկներ, ձեր հաջողակ գույնը գունատ դեղինն է, իսկ հաջողակ ժամը 16:00-ից մինչև 17:00։ Այսքանը սիրելիներ, թող այս ժամերը ձեզ միայն հաջողություն բերեն։